այստեղ բոլոր մարզերից եւ արհեստագործներ են ներկայացված, կան պարային համույթներ, սա հսկայական մի աշխատանք է, որը իրականություն դարձել է բազմաթիվ աջակիցների շնորհիվ, այդ մասին մենք կխոսենք, բայց այս մեծ դժվարությունը Տերյան մշակութային կենտրոն իր ուսերին է վերցրել 5 տարի առաջ, երբ այլևս հրամայական էր ազգային ավանդական մշակույթի պահպանումն ու հանրահռչակումը, երբ հրամայական էր հայ արհեստագործներին մեծ աշխարհին ներկայացնելը եւ նրանց աջակցելը։ Լիլիթ Մելիքյան այդ ժամանակ կարողացավ քաղաքապետարանի աջակցությամբ իրականություն դարձնել ու ամբողջ այս տարիների ընթացքում սա մի տոնախմբություն դարձավ, որը համախմբում է բոլորիս։ Ես ուզում եմ բացման խոսքի համար հրավիրել Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սիսիան Պողոսյանին ձեր ծափահարությունների ներքո։ Շնորհակալություն, ողջույն, հարգելի դեսպաններ, սիրելի հյուրեր, շատ ուրախ ենք, որ այսօր բոլորը կարող ենք ներկայանալ մեզ հետ այս շատ գեղեցիկ փառատոնին։ Հայաստանի Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեն աջակցում է 16 հատ փառատոն այս տարի, եւ մենք շատ հպարտ ենք, որ կարողանում ենք այս փառատոնին նաեւ աջակցենք։ Մշակույթը մեզ համար շատ կարևոր է, որ կարողանանք ճիշտ ձևի ներկայացնենք մեր զբոսաշրջիկներին, եւ իհարկե պետք է նաեւ շնորհակալություն հայտնեմ Տերյան մշակութային կենտրոնին եւ նաեւ Մեգերյան Կարպետին այս շատ գեղեցիկ եւ հետաքրքիր փառատոնը կազմակերպելու համար։ Շատ երկար չեմ խոսա, բարի գալուստ, վայելեք, շատ հետաքրքիր ծրագիր եք մշակել ձեր համար այսօր, հույսով լավ ժամանց բոլորին, շնորհակալություն։ Շնորհակալություն Սիսիան, ես ուզում եմ նաև բարձր ծափահարություններով ողջունենք այսօր այստեղ ներկա է նաև Հայաստանում Սիրիայի դեսպան դոկտոր Նորա Ասիրյանը բարձր ծափահարություններով։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Հարգելի հյուրեր, ինչպես արդեն նշեցի, սա հսկայական աշխատանք էր, որը նպատակ է հետապնդում միավորել ու համախմբել, ստեղծել ու աշխարհին ներկայացնել հայ արհեստագործների, հայ ավանդական մշակույթը պահպանողների ու գրողների աշխատանքները։ Տերյան մշակութային կենտրոնը անցնող շուրջ 23 տարիների ընթացքում այնպիսի հսկայական աշխատանք է կատարել, ես օրինակ, ապրելով Միացյալ Նահանգներում, հիմա ուզում եմ մի քիչ սուբյեկտիվորեն ներկայացնել այդ հատվածը, չեք պատկերացնում ինչ ոգևորությամբ է աշխարհում ընդունում հայկական ավանդական էթնիկ զարդանախշերով արտադրանքը, մեր հայ արհեստագործների ձեռագործ արտադրանքների աշխատանքները, մենք աշխարհին դրանով հայտնի ենք ու ամեն տեղ, որտեղ լսում են Տերյան մշակութային կենտրոնի և Լիլիթ Մելիքյան անունը, ծափահարությունները բազմաթիվ են և բուրը նույնիսկ եթե օտարներն են։ Այս 23 տարիների ընթացքում Լիլիթ Մելիքյանը Տերյան մշակութային կենտրոնով հասցրել է ցուցաբերել աշխարհի 38 պետություններում, ինչ է իսկապես ոգևորիչ է և գովելի։ Եկեք ջեր ծափահարություններով հիմա խոսքը փոխանցենք Տերյան մշակութային կենտրոնի նկատի Լիլիթ Մելիքյանին բարձր ջեր ծափահարություններով։ Լիլիթ, մենք ես ասում ենք այստեղ։ միջոցառումը, քանզի միջոցառումը ամբողջ օրով է եւ իր մեջ ունի մի քանի տարբեր կոմպոնենտ։ Առաջինը տուրիզմի կոմիտեն, հետո իմ համար Մեգերյան Կարպետը դա կարծես մի հարազատ տուն է, որտեղ ես զգում եմ ինձ ինչպես իմ տանը, եւ բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր այստեղ են, որտեղ մենք այսօր տեսնում ենք ոչ թե պարզապես միջոցառում, այլ մենք տեսնում ենք բարեկամ մարդկանց հավաք, որոնք կարողացել են այսօր այս ամենը կազմակերպել մեկ հարթակում։ Բուրժդապ հանդիպում շարունակի, իսկ ես դեռ ներկայացնում եմ մեր շնորհին մեր տաղավարները։ Շնորհակալություն բոլորին ամեն ինչի համար։
Շնորհակալություն Լիլիթ, շնորհակալություն բոլորին, իսկապես կարևոր նախաձեռնություն է, որը խորհրդանիշն է բարեկամության, ամերաշխության, որը խորհրդանիշն է նաև, թե ինչպես կարելի է մշակույթով ստեղծել ներդաշնակ միջավայր, ինչպես կարելի է աշխարհին ներդրանալ էթնիկ ստեղծագործություններով եւ կարևոր ուղի ստեղծել.